Ես միանում եմ իհարկե այն կոչին, որ պաթոսը պետք է վերջ տալ, և պաթոսախառն հայտարարությունները այլևս այս դալիճին հարիր չեն, և ուզում եմ հիշեցնել, թե ով է բարձրացրել նույն թոշակառուների աշխատավարձը, որ իշխանությունը, ուզում եմ հիշեցնել, ով է բարձրացրել ուսուցիչների աշխատավարձը, որ տարիներ շարունակ բարձրացված չէր, ուզում եմ հիշեցնել, թե ով է բարձրացրել այն աշխատակիցների աշխատավարձերը, և այսպես շարունակ, և որևէ մեկը չլինի այս կառավարությունից և իշխանությունից ավելին, որ մտածում է ժողովրդի մասին, մտածում է նրա առօրյա հոգսերի մասին, և պետք է հիշեցնել, որ նախկին ժամանակաշրջանում, երբ որ կոռուպցիայի մեջ թաթախված կառավարություններ և իշխանություններ, այն ժամանակահատվածում որևէ մեկը չէր հիշում այդ աշխատավարձերի և կենսաթոշակների բարձրացման մասին։ Շնորհակալություն։ Արման Կարգի վերաբերյալ Արփիդովան։